Սիրելի բարեկամներ, հայոց պետականություն նշանակում է ազատ եւ ինքնավստահ քաղաքացի։ Հայ մարդու նվաստացումը, իրավազրկումը եւ հարստահարումը, որ նախկինում սովորական կենցաղային օրինաչափություն էր տարբեր վարչակարգերի օրոք, չի կարող շարունակվել անկախ Հայաստանում։ Քաղաքացին պետք է իրեն ապահով և ինքնավստահ զգա, թե փողոցում, թե աշխատավայրում, թե ոստիկանատանը, թե դատարանում։ Հայաստանի քաղաքացու հետ պետք է դուքով խոսել։ Ասվածը պետք է հասկանալ և ուղղակի, և փոխաբերական իմաստներով։ Որևէ քաղաքական ուժի, առավել ևս կառավարող կուսակցության պարտականությունն է նպաստել նոր հայի ձևավորմանը։ Նոր հայ, ով հարգում է օրենքները, հաստատ իմանալով, որ իրեն նույնպես հարգում են։ Քանիցս նշվել է, որ հայոց բանակը հայ ազգի արժանապատվությունն է, և դա ճշմարտություն է։ Այսօր ես ասում եմ ավելին. Հայաստանի ողջ պետական կառույցն է մեր արժանապատվությունը։ Մենք ազգովի բան ունենք աշխարհին ասելու։ Մենք բան ունենք մեզ ու աշխարհին ապացուցելու։ Իրար հայհոյելով, իրար խաբելով, իրար նվաստացնելով, իրար թուլացնելով մենք ինչ ենք ուզում ապացուցել մեզ ու աշխարհին։ Հայաստանում բազմաթիվ լավ բաներ են կատարվում, բայց դրանք հաճախ և անարդարացի կերպով մնում են ստվերում, որովհետև կատարվում են նաև այլանդակություններ, որոնք կարող են հուսահատության հասցնել նույնիսկ լավատեսերին։ Մենք դեռ կռիվ ունենք տալու, և սա մեր կռիվն է։ Հիշեք, ցանկացած պայքարի մեջ պարտվում է նա, ով տոկուն ու համբերատար չէ և առաջինն է հուսահատվում։ Ոչ ոքի իրավունք չի տրված հուսահատեցնել Հայաստանի քաղաքացուն։ Նույնիսկ մեկ մարդու հուսահատությունը կամ հիասթափությունը արդեն նշանակում է պարտություն լայն իմաստով։ Դրա համար էլ այսօր ես ասում եմ, Հայաստանի ողջ պետական կառույցը պետք է մարմնավորի հայոց արժանապատվությունը։ Վատ աշխատողները նրանք են, ովքեր չունեն ոչ մարդկային, ոչ ազգային արժանապատվություն։ Իսկ լավ աշխատող մեր պաշտոնյաներին նույնիսկ օտարները օրինակ կբերեն։ Օտարներին արժանավայել ներկայանալը նույնպես կարևոր է, բայց մենք օտարին ներկայանալուց առաջ պետք է բարի լինենք ներկայանալ Հայաստանի քաղաքացուն և ներկայանալ ոչ պակաս արժանավայել պահվածքով։ Չկա մի հարց, որ մենք չկարողանանք լուծել, եթե միասնական ենք։ Համազգային ջանքերի համադրման դեպքում հաջողությունը միշտ գալիս է, կարելի է բերել բազմաթիվ օրինակներ։ Արագ թե դանդաղ, բայց գալիս է։ Մեր անհաջողությունները սկսվում են այնտեղ, որտեղ մենք միասնական չենք։ Իսկ եթե ավելի ուղիղ ասեմ, ապա անհաջողությունները սկսվում են այնտեղ, որտեղ մենք աշխատում ենք միմյանց դեմ։ Ծածուկ թե բացահայտ կարևոր չէ։ Իմ կոչն է բոլորիս. աշխատենք իրար օգնելով, իրար թև ու թիկունք լինելով, իրար հույս ու հավատ ներշնչելով։ Այսպես իրար հետ պետք է աշխատեն պատգամավորն ու քաղաքացին, մարզպետն ու քաղաքացին, ոստիկանն ու քաղաքացին, նախարարն ու քաղաքացին։ Այս դեպքում ապահովության զգացում կունենան բոլորը, և քաղաքացիները, և պաշտոնյաները։ Կրկնում եմ, պարտվում է նա, ով առաջինն է հուսահատվում։ Այս խնդրի լուծումը թող ոչ ոք չփնտրի հեռու կամ մոտիկ մայրցամաքներում։ Այս խնդրի լուծումը մեր մեջ է։ Մենք պետք է արժանի լինենք նրանց հիշատակին, ովքեր իրենց գործը սրբությամբ են արել։ Մեր մեծերին արժանի լինելու համար որևէ մեկից հերոսություն չի պահանջվում,
Պարզապես բարեխղճոյն է պետք անել վստահված գործը։ Համոզված եղեք, որ դրանով դուք Հայաստանը կդարձնեք աշխարհի ամենաապահով երկրներից մեկը։ Հայաստանի եւ Սփյուռքի բոլոր քաղաքական ու հասարակական ուժերը եւ հատկապես Հայաստանի Հանրապետական կուսակցությունը այսօրի թիվս այլ հարցերի ունեն առաքելություն, թե իրենց ներսում, թե միմյանց միջև համաձայնության գալ, երկրում ժողովրդավարության, օրենքի գերակայության եւ սրանցից բխող մնացած հարցերի շուրջ։ Հարցեր, որոնք բաղադրիչներն են Հայաստանի քաղաքացու ապահովության։ Իշխանության համար պայքարը բնական է, բայց ով է լինի իշխանություն, նրա առաջ ծառանալու են նույն խնդիրները, որ Հայաստանի եւ հայության խնդիրներն են։ Ով է լինի իշխանություն, ունենալու է այդ համաձայնության եւ հասարակական լայն աջակցության կարիքը ավելի արդյունավետ գործելու համար։ Հասարակական համաձայնությունն այն ուժն է, որ կարող է անհավանական արդյունքներ ապահովել յուրաքանչյուր լավ նախաձեռնության համար։ Միևնույն ժամանակ հենց այդ ուժն է նաև, որ միշտ կկանգնեցնի տգետներին ու արկածախնդիրներին, արգելելով անհիմն փորձությունների տանելու մեր երկիրը։